Բարևձեզ, ես Էլիզա Ղարիբյանն եմ եւ հիմա ես կարտասանեմ բանաստեղծություն, որը նվիրված է իմ քրոջը, Ձոն նախագիծ։ Քոժը պիտը խորունգ ծով է, ներսում հույզեր, անմար հույզեր, մարդկանց հոգում մոտ ուսով է, գտա, այնտեղ վառիր լույսեր։ Նրանց հոգում չկա ժպիտ, կործանել է ցավը դաժան, շուրջ բոլորը մահ է ու վիշտ, քո ժպիտն է նրանց վահան։ Անմեղ խոսում քո ժպիտը, պար է բռնել քամու փեշին, պարուրել է ողջ երկինք ու վահանում է նա հրեշին։ Մեզ փրկություն հույզեր են պետք, այն մեզ կտա քո ժպիտը, և կարարի լույս վեր հետք, կմեղացնի մարդկանց վիշտը։ Քո ժպիտը վարակիչ է, հեշտ գիրում է մարդկանց հոգին, իր էությամբ այն բուժիչը ամրացնում է խամրած ոգին, մութը լույսի է վերածում, հույսի շհույքը արթուն պահում, և աչարիքներ մեզնից վանում, քո ժպիտը կյանք է տանում։ Մի կայծակ է քո ժպիտը, այն կոտրում է ամեն արգելք, բույրով լցնենք ոգու դաշտը մարդկանց տալիս ուժու վայելք, սեղմն ազանք ու քո ժպիտը կյանք է տալիս անջուրդ ոգուն, հաղթանակ պարտված մարդը հույզից էլեր է ճանաչում։